Մենակ ջեր մոցը չի, բաղնել է մշակում, լոբին եմ ծանում, թե չորն եմ ծախում, թե կանաշն եմ ծախում, կանաչին ծանում եմ, տանում եմ շուկա, ծախում եմ, միասին համախմված մեր գործը անում ենք, մեր երեխաներին, ոնց որ պետք գնա, ճիշտ դաստիարակում ենք, շատ լավ է, չեմ ողոքում։ Շատ է հաճելի, որ ոչ մեկի չես հանգանգալում, մեկ էլ տենում ես հոպ, եկավ, այն ինչ որ ուզում ես պահիտակ ստացում է։ Դեմ։ Այդ ներքևն ու այս մի մասը լոբի եմ արել, միջև մարդիկ լոբի են տնգելը և մենք արդենը համ լոբի ենք ուտում, համ ծախում էինք։ Դա համա դրսում անում է համարը, ձմերդեն արդեն պարնեկտում եմ անում, հնարավորին ես մակսիմալ օգտագործում եմ, համ Ես սիրում եմ ընդհանրապես մարդկանց լավությունն եմ, հատկապես եթե մարդ զանգում արդեն դիմում ակեզ օգնության համար, մեկ ուզե վերջի հույսը դու ես, սես հանք, սախ կարալոգի շևերա, կարալոգի մի շևը 2000 դրամա, թարաշմա ծախ եմ էլի, մի պուջ ուր աշխատավարձը։ Մամա են պապայն, ես նկար էլ, հա, հա։ Են որ ասմա յոթը որդով սեղան աստես, բատա այդ հարստություն է, ես չոր սերեխա ունեմ իմ հարստություններ ես են։ Հոչիները ոտում։